պետք է տարանջատել երկու բան։ Առաջինը՝ TRIPP-ի ազդեցությունը Հայաստանի Հանրապետության վրա տնտեսապես։ Եթե TRIPP-ը միայն անցնում է Մեղրու հատվածով եւ միայն այդտեղից մենք ունենք եկամուտ, որպես տարանցիկ գոտի, ապա այստեղի ազդեցությունը կա, բայց փոքր է։ Մինիմալ։ Ինքը մի քանի տասնյակ միլիոն կարող է լինել ամենամեծ պարագայում, ընդ որում մի քանի տասնյակ 90 չի, 80 չի։ Հա, տասնյակների ցածր մասերում։ Տասնյակների ցածր մասերում մենք խոսում ենք այդպիսի տրամաբանության մասին, ընդ որում դրա էլ առնվազն կեսը, սկզբից 74%-ը, հետո առնվազն կեսը գնում է Միացյալ Նահանգներին։ Հիմա, եթե միայն այս տեսակետից ենք նայում, իր տնտեսական ազդեցությունը մոտավորապես համադրելի է միջինից փոքր հայկական բանկի տնտեսական գեներացրած եկամուտներին։